Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք մեդիա փորձագետ Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտասարդական կառույցի անդամ Հայկ Դերզյանին։ Բարև ձեզ Հայկ, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Հայկ, անդառնանք երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի երեկ կայացած ասուլիսին, որը մեծ արձագանք գտավ ինչպես հայաստանյան իշխանությունների կողմից, այդպես էլ մեր թշնամու ադրբեջանական ԶԼՄ-ներում այն լայն քննարկում ունեցավ, հա։ Նախ հարցս հետևյալն է. ինչու ըստ ձեզ պարոն Սարգսյանը որոշեց հիմա խոսել, ինչու մեկնարկը տրվեց ապրիլյան քարոզ պատերազմի հետ կապված հարցերին առադարձով։ Շատ լավ, ամենասկզբից սկսենք, թե ինչի հիմա։ Մի քանի ամիս առաջ նախագահ հայտարարել էր, որ անպայման ասոլիս է տալու արտակարգ դրության ավարտից հետո, բայց մենք բոլորս է տեսնում ենք, որ մեր ապաշնոր իշխանությունների վատ աշխատանքի, կորոնավիրուսի դեմ խայտարակ վատ պայքարի արդյունքում արտակարգ դրությունը սկսեց անընդհատ երկարաձգվել։ Եվ ըստ այդմ սпасել այնքան միջև, որ այն կավարտվի, արդեն դառնում էր անիմաստ, եւ կարծում եմ դրա հետ նույնպես, նույն նախագահ նույնպես նշեց, որ դրա հետ էլ է նույնպես դա պայմանավորված, բացի դրանից բավական մեծ հետաքրությունը կապված բուն թեմայի ապրիլյան պատերազմի, որովհետեւ ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ 16 թվականին այո, մենք հաղթել ենք թշնամուն, սակայն մենք պարտվել ենք ներքին թշնամուն։ Ներքին թշնամու անունն էր մեդիա մանիպուլյացիա, ներքաղաքական շահեր, երբ մարդիկ, ովքեր որ պետական շահը իրենք ստորադասել էին քաղաքականին, փորձեցին այդ կերպ իրականացնել մանիպուլյացիաներ եւ փորձել երևի թե ամենակարևոր եւ ամենավատ այդ առումով քայլերից մեկը անել, ադրբեջանական ռոպագանդան առաջ բրթել Հայաստանում։ Ինչի եմ դա ասում, որովհետեւ բոլորիս համար էլ պարզ էր, որ մի քանի հազար զոհ տված Ադրբեջանի գլխավոր խաղակարտերից մեկը լինելու էր այն, որ իրենք այնուամենայնիվ կարողացել են հաջողության հասնել, այնինչ բոլորս էլ շատ լավ գիտենք, որ բլիցկրիգի արդյունքում զախողվել էր իրենց գլխավոր նպատակը, այն է Արցախի, ողջ Արցախի նվաճումը, որովհետև այսքան տարվա մեջ սա ամենալայնամասշտաբ պատերազմն է, ամենալայնամասշտաբը, չնայած որ այն տևեց 4 օր, ինչը բնականաբար պետք է հասկանալ, որ մենք չենք կարող զոհ չունենալ, որովհետև թշնամին ողջ տեխնիկաներ կիրառում։ Ցավոք սրտի մենք պարտվեցինք ներքին դաշնում, պարտվեցինք ներքին թշնամուն, նրանց ովքեր որ չունանալով փաստեր, պարզապես հիմնվելով իրենց սեփական քաղաքական շահերի, հենվելով իրենց ցանկությունների, դիվիդենդների վրա, փորձեցին ադրբեջանական ռոպագանդան առաջ տալով հասնել արդյունքի։ Ցավոք պետք է արձանագրել, որ իրենք ինչ որ չափով հասան դրան։ Հասան նրան, որ նախագահ ստիպված եղավ ապրիլյան պատերազմից 4 տարի անց եւս մեկ անգամ խոսել ապրիլյանից եւ արդեն հատ առ հատ հետքել բոլոր այն կեղծիկները, որոնք որ տարածվել են այն ժամանակվա անդիմության կողմից։ Հայկ, թեև այո, պարոն նախագահ իր հարց ու պատասխանի ընթացքում շատ հստակ փաստարկված ներկայացրեց այն բոլոր հիմնավորումները, այն բոլոր փաստերը, որոնք տեղի են ունեցել ապրիլյան պատերազմի ընթացքում, այնուամենայնիվ այսօր էլ ասուլիսից հետո այդքան մանրակրկիտ ներկայացվելուց հետո խնդրի էությունը շարունակվում է թիրախավորվել երրորդ նախագահի անձը, նրա գործողությունները ապրիլյան քարոզիա պատերազմի ընթացքում։ Սա ինչով է պայմանավորում։ Այսինքն այդ քարոզչամեքենան շարունակում է ակտիվ իր գործունեությունը իրականացնել։ Կարծեմ դուք որպես լրագրող շատ լավ տեղյակ կլինեք, որ ցանկացած հերքում ավելի քիչ է տարածում, ավելի քիչ արդյունք է ունենում, քան ի սկզբանե այն տեղեկատվությունը, որը տարածվում է այս պարագայում, ապա տեղեկատվությունը։ Բնականաբար քարոզչամեքենան ակտիվ աշխատում է, ասեմ ավելին, երբ անձամբ Անդրանիկ Քոչարյանի կողմից Պապիլյան հանձնաժողովի ստեղծած հանձնաժողովի նախագահի իմ քայլը խմբակցության падգամավոր Անդրանիկ Քոչարյանի կողմից հերքվեց այն, որ Խաչատուրովը իբրև բիլիարդ էր խաղում, հերքվեց այն, որ իբրև թե իրականացվում էր այսպես նու զենքերի պակաս, կրսունդի պակաս, կա նույն օրը այն YouTube-յան ալիքները, որոնք աշխատում են Նիկոլ Փաշինյանի համար, իրանք եւս մեկ անգամ սկսեցին տարածել Խաչատուրովի բիլիարդի մասին ապա տեղեկատվությունը, որոշ ժամանակ անց Անդրանիկ Քոչարյանը հավանաբար շատ
տխուր զրույց իր համար ունենալով Նիկոլ Փաշինյանի հետ, թե ես ինչ ես անում, մենք կոպիտ ասած ես մարդուն քննադատել ենք, ես ինչ ես ինչի համար, դու հիմա հերքում ես, մի բան ստեղծի, մի բան նորից հոմոգոնի, սարկեց Անդանի Քոչյանին, շարքային դեղին լրատվականի բլոգեր և ստիպեց իրեն խոսել այս անգամ 20 կորցած դիրքերի մասին, որը նույնպես չի համապատասխանում իրականությանը։ Բայց քանի որ խոսեցինք փաստերից, ապա մի քանի փաստ բերենք 80-ական զենքերի մասով, երբ ասում էր նախագահին մեղադրում են այն բանի համար, որ 80-ականների զենքերով է կռվել Հայաստանը, նախ նախագահը հիմնավորեց, թե ինչ դիվանագիտական քայլ էր դա Անգելա Մերկելի մոտ խոսել դրա մասին, և հաջորդը, պարզ է օրինակ բերեմ ողջ աշխարհում, թե Ռուսաստանում, և թե ԱՄՆ-ում, և թե մի շարք այլ խոշոր պետություններում, և ոչ միայն, 80-ականների զենք կոչված նման արտահայտություն գոյություն չունի։ Նույն օրինակ D20 գաղովիցները, որոնք արտադրվել են 1953 թվականին, այսօր մի շարք պետություններում ունեն մեծ պահանջարկ։ Նույն Նիկոլ Փաշինյանը, որը ասում է 80-ական թվականների զենքերի այդ edge-ը փակված է, նույն ինքը 19 թվականի վերջին է, թե 20 թվականի սկզբին, չեմ հիշի այս պահին, նա Հայաստան էր բերել, Հայաստանի Հանրապետությունը գնել էր ՕՍԱ ԱԿԱ հակաօդային պաշտպանության համալիրներ, որոնք արտադրվել են մինչ 1980 թվականը։ Հասկանում եք, սա պարզապես քաղաքական մանիպուլյացիա անելու համար է։ Նրանք, ովքեր հասկանում են ռազմական գործողություններից, նրանք, ովքեր ինչ որ չափով տեղյակ են զինատեսակներից, իրենք կարող են եւ պետք է մեկնաբանություն տան։ Իրենք պետք է ներկայացնեն, որ գիտեք ինչ, չի կարելի բանակը, չի կարելի մեր հաղթանակը, մեր զինվորների սխրանքը թաթախել քաղաքական խաղերի մեջ եւ նման կերպ փորձել քաղաքական դիվիդենդ աշխատել, որովհետեւ վաղ թե ուշ այդ ամենը բացահայտվելու է, վաղ թե ուշ փաստերով ներկայացվելու եւ վաղ թե ուշ այն մարդիկ, ովքեր տարածում են ապատայեկատվություն, լինի շարքային ԿՊԱ-կանից մինչև տերորիստ սասնածուռ, իրենք բոլորը պատասխան են տալու առաջնիերդին իրենց առաջ, երկրորդը հանրության և երրորդը ցավոք սրտի ինչ նաև չեղավ այն ժամանակ համապատասխան մարմինների առաջ, որովհետև փաստացի ապատայեկատվություն բանակի վերաբերյալ նման մակարդակի տարածելը ուղղակի նշանակում է, որ տվյալ մարդիկ պետք է առնչվեն համապատասխան մարմինների հետ, որպես ադրբեջանական ռոպագանդա իրականացնողներ Հայաստանում։ Հայկ, կառանձնացեք 3 հիմնական մեսիջ, որոնք ընկած էին պարոն Սարգսյանի հարց ու պատասխանի հիմքում։ Իրականում մեսիջները բազմաթիվ էին, մենք կարող ենք երեք գլխավորը։ Գիտեք, առաջինը այն էր, ես ինձ հանու փորձեմ հասկանալ այն սկզբունքով, որ նախագահը հող հանձնող չէ։ Մեր նախագահները, լինի երրորդ նախագահ, լինի երկրորդ նախագահ, նրանք հող ազատագրող են։ Նրանք այն մարդիկ են, ովքեր հող են ազատագրել։ Նրանք չեն կարող տարածք անել։ Փաստերը ակնհայտ են, թե Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի խոսքերը, որ իրենք համոզում են Սերժ Սարգսյանին տարածքներ հանձնել Սերժ Սարգսյանը մերժել էր, թե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի խոսքերը, ով հայտարել էր, որ ինձ այսպես ասած ճնշում են հող տարածքների վերաբերյալ, հասկանում եք, դա աբսուրդ էր այդ անում։ Դա մեկ, երկրորդը։ Երկրորդը նույն զենքերի թեման էր, 80-ականների զենքերի։ Երրորդը այն է, թե ինչի Հայաստանը չկիրառեց Իսկանդեր, բոլորիս համար էլ պարզ է, որ Ադրբեջանի ռազմական գործընկերը Թուրքիան է, եւ այս իրավիճակում, եթե մենք կիրառենք Իսկանդեր, այդ ժամանակ նույն Ադրբեջանը Հայաստանի արդեն բնակչության նկատմամբ կարող էր մեծ ոտնձգություններ իրականացնել, խաղի մեջ կմտնել Թուրքիան, որպես Ադրբեջանի այսպես գլխավոր ռազմական գործընկեր։ Չորրորդ կարելի առանձնացնել այն, որ նույն Սերժ Սարգսյանի մասով հայտարարել էր, որ տարածքների հանձնման հետ կապված կա մի շատ կարևոր կետ, ինչը որ բազմաթիվ քննարկումների պատճառ է ժամանակին դարձել, այն է, որ Հայաստանը ինչու չի ճանաչել Արցախի Հանրապետությունը, այսինքն ինչու Արցախի Հանրապետությունը չի ճանաչել, դա բավականին մեծ քննարկումների առիթ է դարձել դեռևս Ապրիլյան պատերազմի օրերին, երբ հայտարարվեց, թե ամեն դեպքում ինչի չճանաչեց, ու նախագահը պարզ նշեց, թե ինչ պատճառներ են եղել։ Պարզ օրինակ ասեմ, թե այսօր Նիկոլ Փաշինյանի թիմը կարող է այդ հարցում իրեն մեղադրել, թե ինչու օրինակ չի ճանաչել, թող ինքը այժմ ճանաչի։ Եղել են, գիտեք, ինչ բազմաթիվ կետերի շուրջ կարելի է խոսել, նույն ապրիլյան պատերազմ, ցավոք դեռևս դա առաջին ասուլիսն է։ Այսինքն պատահական չէր, որ պարոն Սարգսյանը նշեց, որ երկրորդ ասուլիսը ըստեյության երևի լինելու է Արցախյան հարցի կարգավորման հետ կապված։ Այո, ես ընդունում եմ այդ սկզբունքը, որովհետև գիտեք, եթե մենք ասում ենք Ղարաբաղի խնդիր ապրիլյան, մենք հասկանում ենք, որ ասուլիսը ոչ թե 3 ժամ կտևեր, այլ 30 ժամ, բայց մի բան է խոսել ապրիլյան պատերազմի մասին, մի բան է փաստերով ապացուցել այն, ինչ չի եղել եւ իրականում այն, ինչ եղել, եւ մեկ այլ հարց արդեն խոսել տալ անցնում արցախյան խնդրի մասին, տեղի ունեցած հանդիպումների մասին, պայմանավորվածությունների մասին, Լավրովի այդ ծրագրի Դուշանբեի մի շարք այլ այն process-ների մասին, որոնք տեղի ունեն Արցախի շուրջ։
Դա մեկ այլ գլոբալ թեմա է, որը բնականաբար կապել Ապելյանի հետ, կարծում եմ սխալ կներ եւ շատ լավ է, որ նախագահ հենց բուն առանձին Ապելյան թեմայով խոսեց, որպեսզի բոլոր այն կասկածները, բոլոր այն դժգոհությունները, բացասական արձագանքները, որոնք եղան ռոպագանդայի արդյունքում, նա կարողանար իհարկե հավասարացնել զրոյին։ Հայկ, երեկվա պարոն Սարգսյանի ասուլիսից հետո, ինչպես նաև դրան նախորդել էր տեսաուղերձները Ապրիլյանի հետ կապված, քաղաքական շրջանակներում արդեն իսկ կանխատեսվում է, որ ունենալու ենք թեժաշուն, եւ պարոն Սարգսյանը անձամբ մտնում է քաղաքականության մեջ, թեև քաղաքականությունից ըստեյության դուրս էլ չէր եկել։ Այս պահին պարոն Սարգսյանը քաղաքականության մեջ է, թե ոչ։ Բնականաբար Սերժ Սարգսյանը քաղաքականության մեջ է եղել միշտ, թե 18 թվականի ապրիլի 23-ից առաջ և թե դրանից հետո։ Այլ հարց է ընկալման մասով։ Օրինակ, ինչ շատ կարևոր է, որ նախագահ նշեց իր խոսքում, որ այս հանդիպումը քաղաքական որևիցե բնույթ չի կրում։ Իհարկե, բոլորս էլ շատ լավ հասկանում ենք։ Չեմ կոնդենենք այս հանդիպումը։ Նախագահը միշտ է քաղաքականության մեջ։ Գիտեք, քաղաքականությունից դուրս բնականաբար չի կարող լինել։ Չի կարող լինել մի պարզ պատճառով՝ իր ունեցած փորձը, անկախ հանրության որոշ հատվածի ընկալումից։ Իր ունեցած փորձը, իր ունեցած գիտելիքները եւ բնականաբար այն ասելիքը, որը դեռ կա եւ մենք սպասում ենք այդ ասելիքին, նա դեռ պետք է ասի։ Դրանից հետո արդեն իհարկե նախագահ ինքը կորոշի, թե գիտեք քաղաքականության մեջ դուք ունեք, որ ասեց Նիկոլը ճիշտ էր, ես սխալ, այդ ասելիքի մասին եք խոսում։ Նա ասենք դրանից, որ նա ասեց Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի։ Դա սխալ է, սխալվեցին մի փոքր տարբեր, բացի դրանից է հաշվի առնելով նախագահի դիվանագիտական խոսքը, վստահ եմ, որ նա մեծ ասելիք ունենա այդ առումով։ Գիտեք, քաղաքականության մեջ լինել դա չի նշանակում պարտադիր, օրինակ, այսինքն ժամանակահատվածում ունենալ ելույթներ կամ ինչ որ ընտրություններին առաջադրվել։ Դու կարող ես լինել քաղաքականության մեջ քո խորհուրդներով, քո փորձով ուղղորդել անգամ իշխանությանը, ինչ անում է նույն հանրապետականը COVID-ի զարգացման շրջանում, երբ բոլորից համար պարզ է, որ թե ընդդիմադիր դաշտի կողմից, թե հանրապետական կուսակցության կողմից հնչում են մի շարք առաջարկներ, թե որ ժամանակ ինչ պետք է անել, սահմանել փակելու սկսած մնացած գործընթացներով վերջացրած։ Այլ հարց է, թե այդ ամենը իշխանությունը որքանով ականջաբուր կլինի։ Ի տարբերություն այսօրվա իշխանության, ներկայիս ընդդիմությունը, որպես այդպիսին, իր առաջնային նպատակ է դիտարկում, ոչ թե իշխանության տակ, ինչպես ժողովրդի լեզով է ընդունված ասել, փորելը, այլ առաջնային պետական շահը, այն այս պարագայում փորձել իշխանությանը օգնել, որպիսի կոնկրետ այն սխալները, որոնք արվում են եւ որոնց հետևանքով դժում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, դրանք տեղի չունենան։ Այդ ես ինքս էլ իմ խոսքում հարցից մեջ նշեցի, որ պարոն Սարգսյանը միշտ էլ քաղաքականության մեջ է, բայց այս պահին կանխատեսվում է, որ սեպտեմբերից ակտիվ քաղաքականություն է վերադառնում պարոն Սարգսյանը, հարցը դրան էր։ Ես չեմ կարող նախագահի փոխարեն պատասխանել, բնականաբար ես ընդհանրապես մեկ բան եմ վստահ, որ ժամանակը ամեն ինչ իր տեղը դնելու է։ Դա լինի սեպտեմբեր, դա լինի հոկտեմբեր, դա լինի նոյեմբեր, իական չէ ժամանակ։ Իական է այն, որ ցանկացած խոսք լինի լսելի, ցանկացած խոս լինի ընկալելի եւ ցանկացած գործընթաց լինի իր ժամանակին։ Չմոռանանք, որ նախագահը շախմատիստ է եւ ամեն դեպքում նա շատ լավ գիտի, թե երբ ինչ քայլը պետք է անել։ Այս ասուլիսներն էլ այդ շախմատային ցանկացած բան, կարծում եմ, ճիշտ հաշվարկի արդյունք է եւ այս պարագայում բնականաբար գիտեք, պետք է ռեալ նայենք 16 թվականի դեպքերից, եթե նախագահը մի անգամից խոսեր և սկսեին հերքումները, դա բնականաբար կարող էր իր դրական կողմ ունենալ, սակայն ընդդիմադիր այն ժամանակ ընդդիմադիր քարոշչա մեքենան միացել էր, եւ դրան զուգահեռ մեր զոհված զինվորների հետ կապված մարդկանց հույզերը, կապված այդ ինչ որ չափով ճնշվածությունը, չնայած հաղթանակին բոլորս էլ հասկանում ենք, որ պատերազմ հնարավոր չէ զոհ չունենալ, դա բացառված է, եւ այդ ամենի ֆոնին միգուցե եւ 4 տարի անց ասուլիս տալի եւ դրական կողմերին եւ բացասական, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ այս որոնք էին դրական եւ բացասական կողմերը, դրական կողմերը այն են, որ ինչ որ չափով այդ ալիքը արդեն եւ մարել է, եւ նաեւ տեսեք հանձնաժողովը է ստեղծել արդեն այլ իշխանության կողմից, եթե այն ժամանակ ստեղծվել հանձնաժողովը, միգուցե ասեն, հա տեսեք, հանրապետականի ժամանակ է ստեղծել հանձնաժողովը, միանշանակ այսինքն process-ները չեն լինելու, բայց հիմա երբ նույն Անդրանիկ Քոչյանը հայտարարում է, որ եւ տղաները եւ զենքի պակաս չնեցի, ես ունի դա այլ արդյունք է, եւ մեկ այլ արդյունք կներ, եթե դա լիներ հանրապետական կուսակցության իշխանության ժամանակահատվածում։ Այլ կերպ ասած, այսօրվա իշխանությունը իր իսկ ձեռքերով ունենալով անհերքելի փաստեր ստիպված է մաքրել, սրբագրել այն պատմությունը, որ իրենք փորձել են կեղեքել։ Հայկ, եթե երեք բառով նկարագրեք պարոն նախագահին։
Երեք բառով շատ դժվար է, ես պարզապես իրեն կբնդհագրեմ հետևյալ կերպ. Պետական գործիչ։ Իսկ պետական գործիչ իրականում մենք շատ քիչ մարդկանց կարող ենք ասել, մարդկանց, ովքեր որ իրոք հայրենասեր են, մտածում են իրենց պետության մասին եւ պետական շահը գերադասում են ամեն ինչից։ Դա առաջնային է, ինչ ցանկացած այն մարդու, ով մտնում է քաղաքականություն, ցանկացած այդ մարդու մեջ պետք է լինի գերադասելի։ Այսօրվա իշխանության մեջ կան այդ պարոնախագահի պարոնախագահային բնորոշ կեցված կունեցող անձիկ։ Պետք է արցունագրենք իհարկե, իհարկե ոչ, գիտեք, նախ պետք է հասկանանք, որ չկան այնպիսի մարդիկ նույն գործող իշխանության մեջ, ովքեր անցել են մեծ բնու Սասուն Միքայլյանը իհարկե մի փոքր այլ հարց է, ինքը բնականաբար պատերազմի մասնակից է, դրա մասին խոսք չի գնում։ Խոսքը գնում է նրա մասին պետականաշինության, նույն այդ ռազմական գործընթացները անցնելու, դիվանագիտական մեծ փորձ ունենալու նման գործիչներ կենթ են Հայաստանում։ Կենթ հաշվելով ես նկատի ունեմ ընդամենը 2-3 գործիչ լավագույն դեպքում։ Այս բառակայ այսօրվա իշխանությունում չկան։ Բնականաբար ոչ։ Այն նման մարդիկ իշխանության մեջ չկան։ Կան իհարկե իշխանության մեջ լավ կադրեր։ Բնական է, չի կարող լինի այնպեսի իշխանություն, որ բոլորը լինեն վատը, բոլորը լինեն լավը, չէ, նման կերպ չի լինում։ Դա պատկերացրեք, իշխանությունը ժողովրդի հայելին է։ Ուղղակի մենք այսօր ունենք ծուր հայելների թակավորություն։ Շնորհակալ ենք շատ, Հայկ, հետաքրքիր բովանդակալի զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարումը՝ Մեդիա Փորձագետ, Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական կառույցի ակտիվ անդամ Հայկ Դարզյանը։